կա այսպիսի ոչ վիրահատական միջամտություն, ասենք, որը կոչվում է ներստամոքսային փուչիկի տեղադրում, ներստամոքսային փուչիկային պրոցեդուրա։ Սա վիրահատություն չէ, սա ժողովրդի լեզվով ասած զոնդավորման նման միջամտություն է, ամբուլատոր կարգով կատարվող, երբ ներերակային անզգայացման տակ բուժառուի ստամոքսում դրվում է հատուկ բժշկական սիլիկոնից պատրաստված փուչիկ, որը լիցքավորվում է այնտեղ, թողնվում է այնտեղ 6 կամ 1 տարի ժամանակահատվածով, եւ սա հնարավորություն է տալիս բոլոր մոտիվացված, նորից եմ ուզում շեշտեմ, բոլոր մոտիվացված պացիենտներին ունենալ շանս, հնարավորություն ապրելակերպը փոխելու։ Ներստամոքսային փուչիկը ինքը փոքրիկ օգնող ձեռք է, եւ եթե պացիենտը մոտիվացված է, հասկանում է խնդիրը, նա գիտի իր պրոբլեմը, այդ փոքրիկ ձեռքը իրեն կօգնի այդ փոսից դուրս գալու։